Լավ անցավ չէ տատի ինձ տանը։ Հերիքա ձեր առնես։ Վաղը գալու ես չէ տուն։ Չէ, ասում մնաք շաբաթ Կիրակի։ Ինչ ես ձևեր թափում։ Ձևեր չեմ թափում։ Որ շատ կարոտեք։ Քեզ կարոտենք։ Լավ էլ այդ մի շաբաթ ինչա որ հասնենք քեզ կարոտենք։ Սրանն է։ Մենե պատժ կանես, ես քեզ պատժ կարեցի չէ։ Ասեցի չէ, քո լավությունը թանկանստել եմ վրա։ Լիլիթ ինչ լավ է այստեղ, ես հետդ խոսելու բան կա։ Ինչ չես արել։ Չգիտեմ։ Իմիջիալոց լավա որ դու էլ ես այստեղ քո հետ էլ խոսելու բան կա։ Ինչ։ Ինչ ասա նշանակում։ Ես երբ եմ նկարել։ Ոնց։ Ինչ կապ ունի երբ են նկարել։ Փաստը մնում է փաստ, որ դու մեզ խաբում ես Լիլիթ։ Ու այս ամեն ինչը քո թեթև ձեռքով չեն արել։ Ես ինչ կապ ունեմ։ Իդի ֆրանց են զարկերված գիշերային ակումբներ գնա։ Դե խոսա մի բան ասա։ Եկել եմ ձեզ բարի գիշեր ասեմ։ Արիստեղ։ Չէ, չեմ ուզում խանգարել։ Ուղղակի եկա բարի գիշեր ասեմ ու գնամ։ Չէ, դու մեզ երբեք էլ չես խանգարում։ Արի։ Արագացրու։ Ինչի քնած ես, հա? Չէ, որից չսեղմ է, դեսով շատ եմ կերել։ Մորքուր, խնդրում եմ հավատա, ամեն ինչը պատահական ստացվեց։ Պատահական որոշվեց։ Մենք քեզ ուր էինք թողել։ Մենք քեզ ընկեր ու տուն էինք թողել, թե գիշերային ակումբ։ Իսկ եթե քո հետ մի բան պատահեր, ով էր պատասխան տալու։ Ես գիտեմ, որ մեղավոր եմ, բայց Ինչը բայց։ Դու հասկանում ես, որ չարաշահում ես մեր վստահությունը, առավել եւս հորդ ու Նելիին։ Իսկ այս ամեն ինչը, որ հայրդ ու Նելին իմանան, ինչ ենք պատասխան տալու իրանց։ կներես Մորքուր, ես գոնե քեզ պետք է ասեի։ Գոնե։ Իսկ դու այս ամեն ինչը որ թաքցնում ես, ում ես լավություն անում Նարեկ։ Չէ, մի րոպե։ Ես իր վրա տեղը խոսացել եմ, երկուսի վրա տեղը խոսացել եմ ու իրենք ասած այդպես բան չեն անի։ Արսենը սենց բան չեր անի։ Հավատս չի գալիս։ Լավ, դες հասմիկ այդքան մի ջղայնասի։ Հիմա իրենք հաստատ հասկացել են ու տենց հիմարություն էլ չեն անի, չէ՞։ Հայտարարություն։ Իսկ հիմա դուրս եկեք։ Ինչ ես նայել։ Պապ, դու առաջ շատ տխուր էիր, իսկ հիմա միշտ ուրախ ես։ Դե ես սենց էլ մտածում էի էլի։ Ինչ էիր մտածում։ Դե, որ պապաս քո շնորհիվ է ուրախ։ Առաջ, երբ որ պապան տխուր էր, մենք գիտենք, որ ինքը մամայի մասին է մտածում։ Երբ որ ես պետք է ծնվեի, մամա շատ հիվանդ էր։ Ուղղակի նման բաներ ասել։ Պապ, իմ ծնվելուց հետո է մամայի վիճակը վատացել։ Ու ես լսել եմ, ոնց է Մորքուրը խոսում Զարի Քորքուրի հետ։ Ինչ ես լսել։ Որ մամային արգելել էին բարիք ունենալ։ Իմ ծնվելուց հետո է մամայիս վիճակը վատացել։ Ու իմ պատճառով է մամաս մահացել։ Ուղղակի այդ հիմար բաները ասել։ Մամայից հետո ես շատ տխուր եմ։ Բայց նաև շատ երջանիկ։ Որովհետև մաման աշխարհում ամենաթանկ բանը նվիրեց ինձ։
Իմ համով տղային։ Դու չէիր կարող մեր կյանքում չլինել։ Իմացի, որ ես երջանիկ եմ, որ քո Լիլիթի նման բարեկներ ունեմ։ Ու որ ամուսնացել ես Նելիի հետ։ Ես էլ եմ շատ երջանիկ, որ ձեր կողքին եմ։ Իմ մաման էլ էր քո նման սիրում, բայց ես երբեք ոչ մեկին մայրիկ չեմ ասել։ Իսկ ես էլ ոչ մեկին չեմ ասել։ Իմ տղամ։ Դե լավ, ես գնամ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Պարզվում է նա իմը շատ բան է հասկանում։ Եվ դա նաև քո շնորհիվ է։ Չէ։ Ես դեռ մեկ սիրտել ունեմ շահելու։ Այդ դրանից հետո կարող ես ինձ նավի պարտանալ։ Նուն, պիտի արագացնես, երեխաների սենյակը մաքրես, որ հասցնեմ կահույքը տեղափոխեմ։ Վարդան, հիմա ուրիշ գործ եմ անում, չեմ կարա։ Կլինի չբորբոքվես, պիտի հասցնենք։ Բայց ոչ մեջտեղից ճղվելով։ Ինչ է կատարվում այստեղ։ Ինչ իրարանցում է։ Տիկիններին ասեց, որ երեխաների սենյակում ուզում է փոփոխություն անի ու ասենք իջացնում ներքև։ Լավ, հիմա ամեն ինչ կանեմ։ Մենակ մռոտներդ մի կախ։ Գնանք։ Ասմիկ, ինչ է կատարվում այստեղ։ Բալդիս, եկար։ Երեխաների համար մի շատ լավ բան եմ մտածել։ Դե Լիլիթը արդեն հասուն օրիորդ է եւ պիտի իր առանձին սենյակ ունենա։ Համաձայն չես ինձ հետ։ Համաձայն եմ, բայց Ասմիկի սենյակն է։ Առաջին հարկի հյուրերի սենյակը կդառնա Հասմիկի սենյակը։ Չէ՞ հաս։ Ինձ համար մեկ է, թող երեխաներին լավ լինի, ես ինչ։ Չէ, Ասմիկ, բայց քեզ ներքևում հարմար կլինի։ Մի անհանգստացի, նորմալ է ամեն ինչ։ Այդի սախր Լիլիթը մեծ աղջիկ է եւ ճիշտ չի, որ նրանք նույն սենյակում լինեն։ Հասկանում ես։ Հասկանում եմ, բայց կարծում եմ ճիշտ կլիներ նաև Լիլիթին տեղյակ բերել։ Ահա, բայց այդ դեպքում անակնկալ չէր ստացվի։ Ամեն ինչ լավ կլինի, համոզված եմ։ Հիմա պիտի արագ տեմպերով ամեն ինչ անենք, մինչև երեխաների դասից վերադառնալը, որ ամեն ինչ պատրաստ լինի։ Մուշեղ, որ խնդրեմ պահարան այն սենյակ կտանես։ Կտանեմ, աղջիկ ջան։ Շատ լավ կլինի։ Եթե ամեն ինչ որոշել եք, լավ գիտեք։ Կասի չէ։
Դրա համար ասում եմ, որ ամենասկզբից իրանց ասենք էլի։ Լիլիթ, այսօր է սկորել, Վարդանը արդեն մի ժամա մեզ է սպասում։ Դու գնա մեքենան նստի, ես գալիս եմ ես։ Բաբիկան մեր հետ չի գալիս։ Չէ, փուչուրս դու գնացեք, ես հետո կգամ, այսօր պարապմունքի եմ։ Լավ, ես թռա։ Լավ լիլ, մռուտն հետ մի կախի, մի բան կմտածենք։ Ջավիկ ես որոշել եմ ինքս պապային ասեմ։ Լիլ հենց խոսած անպայման տեղյակ բայ, լավ կզանգեմ։ Ջեք այսօր։ Ինչի՞ չեք խոսում։ Ես մեր դասարանի իրենն ա տվել։ Ասաց գրոջը նկարել ես տղկան։ Ու ինչ։ Ասացի, որ շատ գեղեցիկ նկար ա։ Ապրես, խելքդ տեղ։ Լավագույնը չես ասել, որ թաքուն եմ գնացել։ Էդ ինձ ում տեղն ես դրել, որ։ Լիլիթ, բայց անկեղծ ասա։ Տեղ լավ էր։ Սուպեր։ Գոհ ես։ Վարդան քեզ ինչ ա եղել։ Ինչի՞ չես խոսում։ Լիլիթ, իսկ պապատ գիտի ուր էր գնացել։ Արդեն ամբողջ աշխարհը իմացա։ Պապան էլ կիմանա էլի։ Չեմ հասկանում, ինչ մի սարսափելի բան եմ արել, որ ինձ մեղադրում են։ Ընդամենը գնացել եմ գիշերային ակումբ բարելու։ Երեք մորքուրը դրա համար էր, չէ՞ վրատ բարկացել։ Էլի քիթդ մտցնում ես քեզ չվերաբերվող հարցերի մեջ։ Դա քո գործը չի։ Երևի արդեն գնացել ես քո սիրելի Նելիին ամինչ պատմելիս, չէ՞։ Բայց ինչ վատն ես լի։ Եթե Նելին չլիներ, քեզ չէին թողնի գնաս Վիկայից տուն գիշերելու։ Ասեցի սուս մնա։ Նելին մեզ չի սիրում։ Դու ոչ մի բան չես հասկանում, Արսեն։ Օ, դու էլ մի բան հասկանում ես, հա։ Ասում եմ սուս մնա։ Ես քո հավեսի չունեմ։ Հələ մի րոպե, հա։ Արսեն մի հատ հանգստացի ու սրանից հետո Լիլիթ հետ հանկարծ դες չխոսես։ Լսեցի՞ր։ Օ, էլ ոնց կլներ։ Մյուս շաբաթ էլ կարող ասի հյուրասենյակը փոքր է, եկեք մեծացնենք։ Այն խեղճ Հասմիկին էլ են փոքր սենյակը հասավ։ Հա, չեմ հասկանում։ Ինչի Հասմիկը ձայն չհանեց։ Ես որ Հասմիկի տեղը լինեի։ Հասմիկը խելքը գլխին, կարքին, կրթված աղջիկա։ Լավ, որ դու իր տեղը չես եղել։ Աման սուս, հա։ Ամբողջ կյանքը սուսիկ փուսիկ ապրեց, ամբողջ կյանքը նվիրեց այդ երեխեքին։ Հիմա էլ մի հատ սենյակ ուներ, սենյակից էլ հանեցին, վաղը մյուսօր կարող է տնից էլ հանեն։ Վերանդ խերով բացի այկնիկ, ավետիսը թույլ չի տա, որ նման բան լինի։ Հասմիկ ջան, մի հատ թանդեցնեմ խմես։ Չէ, Ազնիվ ջան, ավելի լավ է մի բաժակ սուրճ դիր խմեմ։ Հիմա կեփեմ, Հասմիկ ջան։ Մուշեղ, երբ որ ազատ լինես իմ սենյակ լուսամփոփ տար, լավ։ Կտանեմ աղջիկ ջան, լուսամփոփն էլ կտանեմ։ Շնորհակալ եմ։ Լավ չէ մի դիր։ Հուշմանացի։ Դե սարայ կնիկ։ Ասի քիչ խոսա, չէ, հիմա երևի լրիվ լսելա։ Հա, ճիշտ ես ասում։ Հեչ տրամադրություն չուներ խեղճ աղջիկը։ Լիլիթ եկան։ Տեսնես, երեխեքը ինչ ռեակցիա կտան։ Լիլիթի դուրը որ գա էլ մեկա կդժգոհի։ Այդպես մի ասա,
Լիլիթը չի ուզի հորը նեղացնի։ Բայց դա նելի գաղափարներ։ Հետո ինչ։ Ավետը եկավ, տեսավ ու ոչինչ չասեց։ Լավ, գնամ տեսնեմ ինչ կլինի։ Զոյա ջան, գլուխդ բարձրացրու, տես թե ինչ է կատարվում տանդ մեջ։ Հագեցի։ Հագեցի։ Պապարեմ։ Ո՞ւր ես։ Հապ, ես քեզ ասելու բան ունեմ։ Ճիշտ ասա դու ես նեղացրել Լիլիթին։ Ինչի Լիլիթին նեղացնել լինում ա որ։ Երեխաներ, մենք ձեզ համար անակնկալ ունենք։ Գնանք վերև։ Բայց պիտի աչքերը փակեք։ Շատ լավ։ Չբացես։ Այ հիմա կարող եք բացել։ Չեմ հավատում։ Մորքուր, էս իսկականից մեր սենյակն է։ Ինչը։ Արսենը ստեղել չի քնելու։ Սա հիմա քո սենյակն է լինելու։ Արսենն էլ իր առանձին սենյակը կունենա։ Ուռա! Ես քեզ շատ եմ սիրում, մամ ջան։ Էս ինչ եք արել առանց ինձ հարցնելու։ Լիլիթ, ես ուղղակի կարծում եի, որ այդպես ավելի լավ կլինի։ Դու ինչ գիտես ինձ համար որն է լավ։ Դուք ինձ հարցրել եք, որ սենյակս խառնել եք իրար։ Մորքուր, դու ինչի բան չես ասել ինձ։ Գրքերս ուրան։ Տիկնիկս, ուր է տիկնիկս։ Լիլիթ, դու մեծ աղջիկ ես եւ ես մտածեցի, որ քեզ տիկնիկներ էլ հարկավոր չեն։ Նելի, դու ինչ գիտես, այդ իրերը ինչ թանկ են իմ համար։ Այդ տիկնիկը մայրս ա նվիրել ինձ, հասկանում ես։ Մայրս, Նելի։ Լավ անստացի։ Ես դրանցից ոչ մի բան դեն չեմ նետել։ Եթե ուզում ես, կարող ես ետ բերել սենյակ։ Դրանք ներքևում են։ Էլի գոհեմ գոնե աղբ չես գցել։ Արսենի իրերը որտեղ են։ Ինչ սենյակում։ Ինչ ես մունատ գալիս։ Վերջապես ես իմ առանձին սենյակը կունենամ։ Դե գնա քո սենյակ ու վայելի։ Բայց հիմա որն է իմ սենյակը։ Հասմիկի սենյակը։ Ինչ։ Մորքուր, ես ինչ է անում։ Հանգստացի Լիլիթ, ոչ մի սարսափելի բան չի եղել, հանգստացի։ Շատ էլ լավ է ստացվել։ Տեսար, բայց Լիլիթին ընդհանրապես դուր չեկա։ Մամ, դե Լիլիթն է, էլի կփոշմանի։ Պապ, եթե ես նման բան ձեր սենյակում անեի, քեզ դուր կգար։ Ինչ է ինքը խառնվում մեր կյանքին։ Լավ, դու քո սենյակը նորից կդասավորես այնպես, ինչպես ուզում ես։ Ով էր ընդխնդրել նման բան անի, պապ։ Ով, ես։ Չէ, պապ, ես չէի խնդրել։ Ուրեմն ինքը ինչի է ուզում մեր կյանքը իր պատկերացրածով դասավորել։ Լիլիթ, քեզ երեխայի պես է սպանում հիմա։
Դուք ուղղակի չեք հասկանում։ Դուք չեք տեսնում, որ այս ամեն ինչը նա դիտման բանում։ Պապ, սկզբից դու իրանով տարվեցիր։ Հիմա էլ Արսենին է ուզում իրանով անի։ Բաներ մի խոսի։ Հանգստացի, դու ամեն ինչ բարդացնում ես։ Պապ, դու ասել ես, որ իր հետ ամուսնանալով մեր կյանքում ոչ մի բան չի փոխվի։ Այս ամեն ինչ ինձ կարաս բացատրես։ Ինչ է այս։ Լիլիթ, մի րոպե ջուր բերեմ։ Չեմ ուզում, ես ոչ մի բան չեմ ուզում, չեմ ուզում։ Լիլիթ, հանգստացի։ Հանգստացա։ Կհանգստանամ։ Դու էլ հանգստացի ես։ Լիլիթին կբացատրեմ, որ դու ինչ անում ես, հանուն իրենց ես անում։ Գուցե սխալվում ես, Ասմիկ։ Դու ճիշտ ես։ Ես հասկանում եմ քեզ։ Սա քո սենյակն է ու պետք է լինի քո ուզածի պես։ Եթե քեզ ինչ-որ բան դուր չի գալիս, մենք նորից կդասավորենք այնպես ինչպես ուզում ես։ Հասկանում ես ուղղակի ամբողջ հարցերն է, որ պետք չէր այսպեսի պատմություն սարքել։ Պապ, նա որոշել է ինձ ու Արսենին բաժանել միմյանցից։ Դու գիտես ես Արսենին ինչքան եմ սիրում։ Հիշում ես, մաման մահանալուց առաջ ինձ ինչ ասեց։ Ես փոքր էի, բայց շատ լավ հիշում եմ։ Նա ասեց, որ Արսենին ինձ է վստահում։ Արսենը ոչ մի տեղ չի գնացել։ Արսենը ընդամենը կողքի սենյակում։ Իսկ սա քո առանձին սենյակն է լինում, քո աշխարհը։ Հավատա մի քանի օր հետո դու նույնիսկ քեզ լավ կզգաս։ Ես ամեն ինչ շատ լավ հասկանում եմ։ Բայց Նելեն չպետք է տենց բան աներ։ Պապն իմ իրերը աղբի նման դուրս է հանել տնից։ Իսկ իրանով է թվել դրա երևույթը։ Չէ, ես ինչ էլ ասեմ, դու միևնույն նքոնն ես պնդում։ Լավ, երբ որ կհանգստանաս կխոսենք, լավ։ Մորքուր, այստեղ ես կականիք շատ լավ է։ Ինչ ուզենամ կանեմ։ Ես դուր եկավ։ Շատ, էլ չեմ ուզում Լիլիթի մոտ գնալ։ Պապ, սա իսկականի իմ սենյակն է դառնալու։ Եթե ուզում ես։ Շատ եմ ուզում, շատ։ Նո, ուրեմն կանոն։ Լիլիթը ոնց եղավ։ Չարժի իջնեմ մի հատ խոսամ հետը։ Չէ, պետք չի։ Թողում մի քիչ մնաք մնա։ Պապ, Լիլիթի ինձնից նեղացավ, որ ես ուրախացա իմ սենյակի համար։ Չէ։
Այս տանը ոչ մեկ ոչ մի քիչ չի նեղանում։ Ես հիմարություն արեցի։ Եթե իմանայի, որ սենց կլինի, նման բան երբեք չէի ձեռնարկի։ Ոչինչ։ Ինչ եղավ եղավ։ Առաջա պետք է։ Ես ուղղակի պիտի քեզ հետ խորհրդակցեի։ Երեխաներին դեռ այնքան էլ լավ չեմ ճանաչում։ Ոչ մի բան միանգամից չի լինում։ Իրականում Լիլիթը ճիշտ է։ Ինձ էլ դուր չէր գա, եթե ինչ-որ մեկը իմ սենյակը տակնու վրա աներ։ Վերջ էլ չենք խոսում այդ մասին։ Ամեն ինչի համար ժամանակը պետք։ Լիլիթն էլ վաղը ուրիշ կերպ կնայես ամեն ինչին։ Նրան երևի թվում է, որ ես ուզում եմ քեզ իրանից խլել։ Ես քեզ խնդրում եմ։ Մի քիչ ամբեր։ Եթե համբերել, ուրեմն կհամբերեմ։ Լեգոներից տուփը գիտես որտեղ է։ Չգիտեմ, գնամ մամայից հետ հարցրու։ Ինչ։ Ասում եմ չեմ տեսնել։ Ուր ես գնում։ Պապ, մի րոպե գործունեմ։ Պապ։ Վարդան։ Վերցրու։ Վարդան։ Ասեմ, խնդրում եմ ասա։ Ինչ անեմ։ Ես չեմ կարող ապրել այդ կնոջ հետ։ Այս տան մեջ մենակ դու ես ինձ հասկանում։ Լիլիթ, ես քեզ շատ լավ եմ հասկանում։ Բայց արի մի մոռացի պապայիդ մասին։ Նա պապային խլեց ինձանից։ Հիմա էլ Արսենին նա ուզում եմ դեմ լարել։ Արսենը նրան մամա է ասում։ Մամ։ Չէ Լիլիթ, չէ, հիմա դու սխալ ես մտածում։ Ոչ ոք։ Լսում ես։ Ոչ ոք չի կարող բաժանել հորն ու աղջկա։ Ու մի բանի մասին մի մոռացի։ Արսենը դեռ երեխա է։ Եթե ուզում ես, ես սրան կբերեմ ձեր տուն։
Ինձ թվաց ներսում մարդ չկա։ Ինչ ա եղել։ Ձեր ամսագրերն են հավաքվել էին, ասացի բերեմ։ Լավ, դիր այնտեղ, հետո ես կնայեմ։ Կուզեք սուրճ կամ թեյ բերեմ։ Չէ, չեմ ուզում, մերսի։ Բակում գործդ վերջացրիր։ Եթե չես տենց ուրախ, այն ինչ որ ես տան մեջ ա կատարվում, ինձ թվում ա մեզ ուրախանալու առիթ չի տալիս։ Ուր ես, մամ ջան, տես թե ինչ հետաքրքիր իրադարձություններ ա մեզ սպասվում։ Դու հասկանում ես, թե ինչ ես խոսում։ Մամ, դու չես քոն, որ Լիլիթը անտանելի ա դարձել։ Օրինակ Նելին ինչ վատ բան ա արել, որ զարգացածին դուր չեկավ, ելով կդիմանար, հիստերիան բռնել էր։ Նոնե, ինչ որ շատ ա դուրդ եկել Նելին, հա։ Չի բացառվում, բայց որ Լիլիթը մի լավ ծեծի կարիք ունի, այդ հաստատ ա։ Նոնե։ Ասեցի չէ, բայ, ոտս մեքենա չկա, ոնց եմ գալու։ Լավ, դու գործերը տելեպրտի, հետո կտնենք ինչ ենք անում։ Բալ մի ռեպ, Երեք օր զանգ ա գալի, կզանգեմ ես քեզ։ Հա, պուճուր։ Երբ ես տուն գալու։ Էի կարոտել ես արդեն։ Խնդրում եմ, այսօր անպայման տուն արի։ Ինչ ա եղել, կողա տնեցիք են իմացել։ Չէ, կգաս կասեմ, այդ Նելին ա վերաբերվում։ Նելին։ Հա, ես չեմ կարող իր այդ մի տան մեջ ապրել։ Պուճուր դժվար։ Ավելի լավ է դու ասա երբ ես գալու։ Ասեցի կգամ, անպայման կգամ։ Ինչ է այս ամեն ինչը նշանակում, կբացատրես։ Ես քեզ ինչի համար եմ վարձատրում։ Սրա մասին ես վաղուց էի զգուշացրել։ Ոչ մի բանկ նման իրավիճակում դեր վարկային ժամկետները չէ երկարացնում։ Քշի։ Գրողը տանի ես գիտեի, որ սենց էլ պետք է լիներ։ Բայց մի բան կա տիկին Նվարդ։ Սրանից վատ էլ ինչ կարող է լինել։ Հակառակը, կարծում եմ լավ լուր է։ Առայժմ ձեր ունեցվածքին ոչ մի բան չի սպառնում։ Այսինքն։ Ինչ որ մեկը վճարում է ձեր պարտքերը վարկատու բանկերին։ Դրա համար մինչև հիմա ձեզ չեն անհանգստացնում։ Ինչ։ Ով է այդ աննորմալը։ Նա ցանկանում է, որ դուք միայն իրեն պարտք մնաք։ Ով է։ Վիգեն Մանոյանը։ Ով։ Ձեր խնամին։ Վիգենը ձեր բարեկամն է, ու եթե նա շարունակի ձեզ օգնել, շատ լավ կլինի։ Դուք ստիպված չեք լինի տունը վաճառել։ Գոնե ժամանակ կշահեք։ Չի կարող պատահել։ Նա ամեն ինչ կխլի ինձնից։ Լիլիթ, ներս արի։ Ինչի՞ չես գալիս մոտս։ Հիմա շորերս դասավորեմ ու կգամ քոնը։ Բայց չի համաձայնվեցիր, որ փոխի սենյակը։ Ոչինչ, բանի տեղ մի դեր։ Ինքը այս տանտիկինն է ու իրավունք ունի ինչ-որ բաներ անի, որ իր սրտով լինի։ Տանտիկին։ Արսենը այսօր նրան ասաց մամա։ Արսենի համար դա այն չի նշանակում, ինչ որ քո համար է նշանակում, Լիլիթ ջան։ Սրտիդ մոտիկ մի ընդունի։ Նորմալ է։ Արսենին ոչ ոք պետք չի։ Դու ես եղել նրա համար մայր։ Ու վերջապես ես նրա կողքին եմ։ Դու ինչ գիտես Արսենը ինչ է զգում։ Ինչ է մտածում։ Կամ ինչ է ուզում։ Լիլիթ, ճիշտ Արսենը փոքր է, բայց ինքն էլ ունի իր զգացմունքները։ Ու եթե ինքը ուզում անել էին մամա ասի, թող ասի ոչինչ։ Դրանց ոչինչ չի փոխվի։ Դու մի նեղվի։ Ես չեմ նեղվում։ Ես չեմ ուզում, որ նա տարվի նրանով։
Ինքը ուրիշ մարդ չի հորդ կինն է։ Դե ուրեմն թող բավարարվի պապայս կինը լինելով ու մեր կյանքին չխառնվի։ Սխալ բաներ ես ասում։ Հնարավոր չի մի տան մեջ ապրել ու իրարից անտեղյակ լինել։ Բա որ նա մի օր հեռանա։ Չես խոսում։ Ինչ։ Հնարավոր չի տենց բան։ Բա որ մի օր նա արթնանա ու բաժանվի պապայիցս։ Ոնց որ մի օր որոշեց ամուսնանա հետը։ Մարգուր, ես նրան չեմ վստահում, ընդհանրապես։ Լավ։ Գնանք։ Ես ոնց ես զգում։ Լավ։ Նորմալ։ Ինչ էիր կարդում։ Առանձնապես ոչ մի բան։ Ուղղակի թերթում էի։ Ես շատ եմ ուզում, որ ինձ վստահես։ Այ օրինակ, եթե դու ինձ ասեիր, որ ուզում ես գնալ Վիկայի հետ պարելու, որոշել ես ինձ օգնես, հա։ Օգնել։ Փաստորեն դու իմ մասին ավելի լավ կարծիք ունես, քան ես ինքս իմ մասին, Տիկնիկը։ Ինչ է ստացվում։ Եթե այդ նկարները չտարածվեին, ես ոչինչ չպետք է իմանայի, հա։ Անկախ ամենիցից ես ասելու էի քեզ։ Մա։ Բարով ես եկել քո տուն։ Ես հաջող։